Նախորդ շաբաթվա մշակութային անցուդարձի ամփոփմամբ մշակութային ազդագիրն է շողակաթի եթերում։ Բարև ձեզ։ Ինչ նյութեր է ամփոփում ցեղասպանագիտական հանդես գրական պարբերականը։ Ինչ նպատակով է Հայաստան բերվել Ակիմ Ավանեսյանի Դարից դար կտավը։ Ինչ արվեստ են ստեղծել պատանիները հայտնի արվեստագետների աշխատանքների կողքին։ Ովքեր են արժանացել գրական սըր մրցանակին։ Այս եւ այլ թեմաների մասին ենք խոսելու մեր այսօրվա թողարկման ընթացքում։ Ցեղասպանության թանգարան-ինստիտուտը երկու պատբերական է ներկայացրել՝ հայերեն եւ անգլերեն։ Ցեղասպանագիտական հանդես գիտական պատբերական անդրադառնում է Հայոց ցեղասպանության պատմության, պատմագրության եւ մյուս հիմնախնդիրներին։ Անգլիալեզու Հայոց ցեղասպանության ուսումնասիրության միջազգային հանդեսի էջերում Հայոց մեծ եղեռնի եւ առհասարակ ցեղասպանագիտական թեմայով փոդվածներ եւ գրախոսություններ են։ 1894-96 թվականների հայերի զանգվածային կոտորածներն ուղեկցվել են հայկական մշակութային ժառանգության համակարգված եւ հետեւողական ոչնչացմամբ։ Կասկածից վեր է, որ Օսմանյան կայսրությունում հայության ազգային զարթոնքի դեմ պայքարը Սուլթան Աբդուլհամիդ II-ի քաղաքականության առաջնային խնդիրներից էր։ Գրում է Սեդա Պարսամյանը վերջերս լույս տեսած ցեղասպանագիտական հանդեսում։ Անի Ոսկանյանն էլ անդրադարձել է Օսմանյան կայսրությունում հայերի զինաթափման դեպքերին, հեղինակը նկարագրում է հայ զինվորականների ոչնչացումը, Էնվեր Փաշայի Կոնյայի եպիսկոպոսին ուղղված նամակը, հայերի դասալքության հարցը, որ դիվանագիտական հաղորդագրություններում օգտագործվում էր քաղաքական քարոզչական նպատակով։ Ցեղասպանության թանգարան-ինստիտուտը ներկայացրեց նոր լույս տեսած հանդեսը։ Գիտական պարբերականն անդրադառնում է Հայոց եղեռնի պատմության, պատմագրության և թեմային առնչվող մյուս հիմնախնդիրներին։ Առաջին հատորում զետեղված են նաև 1909 թվականին Ադանայում տեղի ունեցած կոտորածների 100-ամյա տարելիցի առիթով 2009 թվականի ապրիլին Երևանում կայացած միջազգային գիտաժողովի նյութերը։ Ակնկալվում է, որ հանդեսը կդառնա հարթակ գիտական բանավեճերի համար։ Սա էլ միջազգային պարբերականն է։ Լույս է տեսել մեկ այլ գիտական անգլալեզու Հայոց ցեղասպանության ուսումնասիրության միջազգային հանդեսը։ Աշխատանքներ են տարվելու նաև այլ լեզուներով տպագրելու ուղղությամբ։ Այս հրատարակությունը նախ և առաջ ուղարկվելու է Թուրքիայի համալսարաններ ու գրադարաններ։ Բացի այդ, թանգարան-ինստիտուտը գիտական հանդեսը տրամադրելու է տարբեր երկրներում գործող 50 գրադարանների։ Այստեղ ոչ միայն հայաստանյան կամ հայ գիտնականներ են, այլ նաև համաշխարհային հեղինակություն վայելող գիտնականներ, համաշխարհային խոշորագույն ցեղասպանագետներ, որոնք մասնակցում են նաև այս ամսագրի կայացմանը։ Ցեղասպանության թանգարանի անգլալեզու պարբերականը այսպիսով գալիս է լրացնելու մի մեծ բաց։ Հարցը կարևորվում է արկա թուրքական ժողովականության պայմաններում։ Հայոց ցեղասպանության խնդիրները միջազգային մասնագիտական լսարանին ուղղորդված ձևով տեղ հասցնելու իմաստով։ Թանգարան-ինստիտուտի տնօրեն Հայկ Դեմոյանն անդրադարձավ Թուրքիայի վարչապետ Ահմեդ Դավիթոգլուի վերջին հայտարարությանը։ Ստամբուլի հայկական ակոսթերթի նախկին խմբագրապետ Հրանտ Դինքի մահվան 8-րդ տարելիցի կապակցությամբ։ Նա խոսեց նաև Թուրքիայի նախագահի հրավերի մասին, որ Հայաստանի նախագահին հրավիրել էր ապրիլի 24-ին Թուրքիայում ներկա գտնվելու Գալիպոլիի ճակատամարտի 100-ամյակի հիշատակի միջոցառումներին։ Հայկ Դեմոյանը կարծում է, որ թուրք առաջնորդների խնդիրները ախտորոշելու համար արժե դիմել առողջապահության միջազգային կազմակերպությանը։ Մենք գիտենք հիվանդության պատմությունը ինչ է կոչում։ Դա կոչում է սեփական անցյալի և պատմության նկատմամբ վախ, որը դրսևորվում է ժխտողականության երևույթով։ Աննա Թամրազյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին ընդառաջ Հայաստանը բերվել Ակիմ Ավանեսյանի Դարից դար կտավը։ Այստեղ այն վերականգնվելու է փորձելով պահպանել ստեղծագործության նախաստեղծ գեղարվեստական վիճակը։ Դարից դարը Հայաստան բերելը հնարավոր է դարձել Դոնի Ռոստովի նոր Նախիջևան հայկական համայնքային կառույցի, Երևանի պետական համալսարանի եւ Հայաստանի ազգային պատկերասրահի համատեղ ջանքերով։ Ակիմ Ավանեսովի Դարից դար կտավը Հայաստան է հասել բավական անմխիթար վիճակում։ Այն Հայոց ցեղասպանության թեմայով արված առաջին գործերից է, որի շնորհանդեսը տեղի է ունեցել դեռ 1915 թվականին Դոնի Ռոստովում։ 1972 թվականին հեղինակի բարեկամները նկարը փոխանցել են Ռոստովի երկրագիտական թանգարանին, որի պահոցներում էլ շուրջ 40 տարի մոռացության է մատնվել։ Այն Երևանում վերականգնելու թույլտվություն ստանալու համար բանակցությունները տևել են գրեթե 2 տարի։ Դոնի Ռոստովի նոր Նախիջևան հայկական համայնքային կառույցի
Երևանի պետական համալսարանի եւ ազգային պատկերասրահի համատեղ ջանքերով կտավը տեղափոխվել է Հայաստան։ Մենք կարող էինք կտավը նաև մեզ մոտ վերականգնել, բայց փորձագետները եկան այն եզրակացության, որ ավելի լավ է դա անել այնտեղ, որտեղ կպահպանվի ստեղծագործության նախաստեղ գեղարվեստական վիճակը։ Այլապես կարելի էր նորից նկարել Ավանեսովի մոտիվներով, բայց այդ դեպքում գեղանկարը կկորցներ իր պատմական արժեքը։ Ակիմ Ավանեսովը ծնվել է Դոնի Ռոստով քաղաքում, մանկությունն ու պատանեկությունն անցկացրել է Նոր Նախիջևանում հաճախել տեղի հայկական հոգևոր վարժարան։ Եղել է Դոնի Ռոստովի նկարիչների միության առաջին նախագահը, ազգային ողբերգության թեման մշտապես մտահոգել է նկարչին։ Նրա հայտնի գործերից է նաև «Մայրը կտավը», որը Մարտիրոսարյանն անվանել է հայկական Մադոննա։ Հայաստանի ազգային պատկերասրահի տնօրեն Փարավոն Միրզոյանն ասում է, որ «Դարից դար կտավը» հրաշալի և եզակի ստեղծագործություն է։ Պատկերասրահի աշխատակիցներն առաջին անգամ են վերականգնելու այլ երկրից բերված աշխատանք։ Այդ գործն իրականացնելու պատասխանատվությունը ստանձնել է Իգոր Պողոսյանը։ Կտավը ծայրահեղ վիճակում է։ Ես չգիտեմ, թե ինչպես է հայտնվել այդքան վատ վիճակում, բայց վստահեցնում եմ, որ դրանով կզբաղվեն մեր բարձրակարգ մասնագետները և հնարավոր կարճ ժամանակում, ընդամենը 2 ամսից, այս գործը կներկայացվի ցուցադրության։ Դարից դար կտավն ապրիլի 24-ին ցուցադրվելու է Հայաստանի ազգային պատկերասրահում, հետո այն վերադարձվելու է Դոնի Ռոստովի ազգային պատկերասրահ։ Ստելա Գևորքյան, Մշակութային ազդագիր։ Զանգակ հրատարակչությունը Հայաստանի ժամանակակից արվեստի թանգարանի հետ համագործակցությամբ արվեստի միջոցառում-պարապմունքների շարք է նախաձեռնել։ Նախորդ շաբաթ 3 օր պատանիները հնարավորություն ունեին ստեղծագործել հենց թանգարանում, հայտնի արվեստագետների աշխատանքների կողքին։ Մասնակիցների տեղում օգտակար է եղել նաև Մարիոն Դուշարի «Եկեք ստեղծենք մեծ արվեստ» գիրք ինքնուսույցի հայերեն հրատարակությունը։ Այս գիրքը Մարիոն Դուշարի «Եկեք ստեղծենք մեծ արվեստ» ինքնուսույցի հայերեն նոր հրատարակությունն է։ Այն լի է ոգևորող գաղափարներով, որոնք խթանում են երեխաների ստեղծագործական երևակայությունը։ Գիրք ինքնուսույցի միջոցով փոքրիկները հնարավորություն ունեն ինքնուրույն ավարտել, օրինակ, Մոնա Լիզայի ժպիտը կամ նկարել Ջեքսոն Փոլոքի պես, օգտագործելով մատիտներ, ներկեր, մկրատ և թուղթ։ Գիրքը քայլ առ քայլ երեխաներին սովորեցնում է, ինչպես ստանալ հնարավորին չափ իրական պատկերներ։ Զանգակ հրատարակչությունն այս գրքի շնորհանդեսը առավել օգտակար դարձնելու համար Հայաստանի ժամանակակից արվեստի թանգարանի հետ միասին նախաձեռնել էր այս միջոցառումը՝ արվեստով հետաքրքրվող պատանիներին հնարավորություն ընձեռելով ստեղծագործել հենց թանգարանում հայտի նկարիչների և քանդակագործների աշխատանքների կողքին։ Քանի որ անում էինք ժամանակակից արվեստի թանգարանում, բնականաբար հենց սկսեցինք ժամանակակից արվեստի ներկայացումից, ինչպիսին է, ինչով է տարբերվում ավելի դասական արվեստից, որը ավելի ծանոթ է երեխաներին, քան ժամանակակիցը։ Գարզու, Հակոբ Հակոբյան, Թենի Վարդանյան, Ռոբերտ Էլիբեկյան, այս եւ այլ նկարիչների աշխատանքներին երեխաներից շատերն արդեն ծանոթ էին։ Մասնակիցները կրթական տարբեր հաստատությունների սաներ էին։ Ցուցադրությանն ու արվեստի նմուշներին ծանոթանալուց հետո տեղում սկսեցին իրականացնել գրքի նկարչական առաջադրանքներից մի քանիսը։ Գրքում ներկայացված են 12 արվեստագետների աշխատանքներ, նրանց ոճերը, որից ընտրել էինք 1-2-ը, որպեսզի երեխաներին պարզ լինի, ինչքան հեշտ է ցանկության և պրակտիկ մտածողության տարբերակում ինքնուրույն արվեստ ստեղծելու միտքը։ Մատիսի աշխատանքներից էինք ընտրել, որպեսզի մատիսյան ոճով երեխաները կարողանային ստեղծել կոլաժ, բացի այդ դիմանկարի հիման վրա Պաբլո Պիկասոյի ստեղծել են իրենք տարբեր դիմանկար, նկարներ կտրատելով և ամեն մեկը իր տեսակը ներկայացնելով։ Արդյունքներից դատելով, կազմակերպիչները ձեռնարկը համարում են հաջողված և վստահեցնում են, որ նմանատիպ միջոցառումներ առաջիկայում էլ կլինեն։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Հունվարի 24-ի երեկոյան Մալյան թատրոն այցելողները այլ ժամանակի և այլ տարածության մեջ հայտնվելու հնարավորություն ունեին։ Բոհեմական հագուստներով մարդիկ ու միջավայրը դիմավորում էին դեռ նախասրահից։ Այսպես էր Անտարեսը որոշել անցկացնել Նոբելյան մրցանակակիրներ շարքով լույս ընծայված Օրհան Փամուքի «Իմ անունը կարմիր» և Էլֆրիդե Ելինեկի «Դաշնակահարուհին» հանրահայտ գրքերի շնորհանդեսը և Գրական Սըր մրցանակաբաշխությունը։ Նոր մատենաշար և նոր գրքեր, մշտապես սպասված տոն գրականություն սիրող և գրական գործընթացներին հետևող ընթերցողների համար։ Անտարես հրատարակչությունը նախանձախնդիր է, որ հրատարակված յուրաքանչյուր գիրք, հատկապես թարգմանված գործերը, արժանիորեն լրացնեն մեր գրադարակների այն բացը, որ առաջացել է վերջին տարիներին։
Հրատարակչության շուրջ համախմբված թարգմանիչները, գրողներն ու գրակննադատները նրբաճաշակ ընթերցողի նախանձախնդրությամբ են վերաբերվում թարգմանական գրականությանը։ Մի ամսից երևի արդեն կլինի Գյունտեր Գրասի թիթեղա թմբուկը վեպը, ընթացքի մեջ են Մարիո Վարգաս Լյոսայի, Ժան-Պոլ Սարտրի վեպերի թարգմանությունները, հրատարակությունները, նաև Նաջիբ Մահֆուզի վեպը։ Իսկ մյուսների վեպերը աստիճանաբար հեղինական իրավունք ենք ձեռք բերում, թարգմանում ենք, որպեսզի ունենանք պատկառելի հավաքածու։ Նման հեղինակներին թարգմանելը էլ ավելի բարձր պատասխանատվություն է, որտեղ պետք է նաև կարողանաս հասկացնել ընթերցողին և շրջապատին, թե իսկ ո՞րն էր պատճառը, որ Նոբելյան մրցանակ ստացավ հենց այս հեղինակը, հենց այս գործը, և ինչու դուք վերցեցիք այդ բանը, և որքանով հաջողվեց ձեզ փոխանցել այդ ամենը։ Գրքի բարեկամ, գրքի ընկեր, գրական սըր, սրանք լրագրողներին և լրատվամիջոցներին տրվող Անտարեսի ամենամյա մրցանակների խորագրերն են։ Անտարես հրատարակչությունում վստահ են, որ յուրաքանչյուր լավ գործ արժանի է խրախուսանքի։ Իրենց արած գործը նկատում և քաջալերում են լրատվամիջոցներն ու լրագրողները, իրենք էլ իրենց հերթին նկատում և բարձրաձայն շնորհակալություն են հայտնում։ Մենք ունենք շատ ակտիվ լրագրողներ և լրատվամիջոցներ, որպեսզի անընդհատ տանաչ ունենան նույն մակագրությամբ դիպլոմ։ Ամեն տարի անունը փոխում են, գրքի բարեկամ, գրքի ընկեր, այս տարի գրական սեր, էլի այս Նոբելյան մրցանակի ոգով մի քիչ։ Անտարեսի շվեդական ակադեմիան շնորհակալություն հայտնեց շողակաթ հեռուստաընկերությանը, տարվա ընթացքում իրենց նոր հրատարակությունների և առհասարակ գրքի և գրականության նկատմամբ ցուցաբերած հետաքրքրության համար։ Գրական սեր մրցանակ ստացան մեր գործընկերներ Հայկ Համբարձումյանը թեմա հաղորդաշարում, Լիլիթ Գրիգորյանը մշակութային ազդագրում, Հերմինե Հակոբյանը նոր գրքեր շարքում անդրադարձերի համար։ Մրցանակներ ստացան նաև Առավոտ օրաթերթը, Արմեն Պրես գործակալությունը, մի շարք ինտերնետային լրատվական կայքեր և անհատ լրագրողներ։ Այն ինչ հնարավոր է գտնել գրքում, հնարավոր չէ գտնել որևէ այլտեղ, և Armenian Genocide գործակալությունը համարում է, որ գրքի ազգային արժեքների քարոշչությունը մեր առաքելության կարևորագույն կետերից մեկն է։ Մենք դա արել ենք, անում ենք և շարունակելու ենք անել մեծ սիրով և նվիրումով։ Գրքի և գրականության նկատմամբ իմ ուշադրությունը շատ հին պատմություն ունի տասնամյակների, և ինձ համար ճիշտն ասած զարմանալի է, նաև անսպասելի է, որ ես իբրև լրագրող եմ ստանում մրցանակ գիրքը լուսաբանելու գրքին մատուցած իմ ծառայությունների համար։ Նոր մատենաշարում Անտարես հրատարակչությունը խոստանում է ժանրային բազմազանություն, Նոբելյան մրցանակի արժանացած գրքերի առնվազն 30 հատոր։ Հիշեցնենք, որ շարքի բոլոր գրքերի առաջաբանի հեղինակն է գրականագետ Վահրամ Դանիելյանը, ինքնատիպ դիզայնի հեղինակը Սոֆի Հարությունյանը։ Մատենաշարի անդրանի գրքերը արդեն կան Երևանյան գրատներում։ Լիանա Չիչակյան, Գևոր Պավակյան, Մշակութային ազդագիր։ Շարունակենք գրքերի թեման։ Հաջորդիվ նոր գրքերը ներկայացնող մեր մշտական էջն է։ Այսօր պատմելու ենք Անտարեսի հրատարակած Ումբերտո Էկոյի «Գրառումներ վարդի անվան էջերին» գրքույկի և Edit Print-ի լույսընծայած Նիկոլայ Գոգոլի «Երեք գործ ներառող ժողովածուի» մասին։ Հայերեն «Վարդի անվանը» հաջորդեց «Գրառումները վարդի անվան էջերին» գրքույկի հայերեն թարգմանությունը։ «Գրառումները» գիրք է գրքի մասին, գրվել է 1983-ին, Վարդի անունը վեպից 3 տարի անց, այն բանից հետո, երբ Էկոն վեպի հետ կապված տարբեր հարցերով հարյուրավոր նամակներ է ստացել ընթերցողներից, այդպես է Վարդի անունը սուպեր բեսթսելերը ունեցել իր բանալին։ Այստեղ Էկոն պատմում է, թե ինչպես է գրում իր հիանալի վեպերը, իսկ գրում է այնպես, ինչպես հնում էր ընդունված, այցելում է դեպքերի վայրերը, ձայնագրում մտքերը, կերպարների մասին մանրամասները, գծում սխեմաներ, հաշվում երկխոսությունների ու մենախոսությունների չափն ու տևողությունը սանտիմետրերի ու րոպեների ճշգրտությամբ, փորձում ու գտնում տարբեր լեզվավոճեր։ Մասնագետները նշում են, որ գրքի արժեքն այդքան մեծ չէր լինի, եթե Էկոն պարփակվեր այն ամենով, ինչ վեպին է վերաբերում։ Եթե «Վարդի անունը» գեղարվեստական գրականության գլուխգործոց է համարվում, ապա «Գրառումները» «Վարդի անվան էջերին» գրքույկը էսեագրության գլուխգործոց է, գրողական մեծ ճիքի ու պրպտումների մասին պատմող հանճարեղ գործերից, որ հատկապես երիտասարդ վիպասանների ու գրականագետների համար առավել օգտակար և հետաքրքիր կլինի։ Այս գիրքը օգնում է, որպեսզի ներկայումս գրականությամբ զբաղվող մասնագետը միանգամից հայտնվի ժամանակակից գրականության ուղեցրի մեջ և ծանոթանա շատ տերմինների, հասկացությունների, որոնք մեզ մոտ նույնիսկ թարգմանված չեն եղել կամ շրջանառության մեջ չեն դրվել։ Գրականագիտական էսեների հավաքածուն իտալերեն բնագրից հայերեն
թարգմանել է Զավեն Բոյաջյանը, տպագրել Անտարես հրատարակչությունը։ Գիրքն արդեն կա Իսահակյան 16A հասցեում գործող հայ գիրք գրախանութներից անցում եւ Երևանյան մյուս գրատներում։ Edit Print հրատարակչությունը լույս է ընծայել Նիկոլայ Գոգոլի երկերի ժողովածուն։ Նոր գիրքը վերահրատարակություն է եւ ներառում է Գոգոլի ամենահայտնի երեք ստեղծագործությունները։ Նիկոլայ Գոգոլը առաջիններից մեկն էր, որ իր սուր դիպուկ խոսքով ցույց տվեց Ռուսաստանի կյանքում տիրող աբսուրդը։ Նա նկարագրեց իր ժամանակի հասարակության բարոյական արատները, վերհանեց ժողովրդի հերոսական անցյալը, բողոքեց սոցիալական անարդարության դեմ, պաշտպանեց փոքր մարդուն և ծաղրեց ռուս կալվածատիրոջը։ Ռուս գեղարվեստական ռեալիզմի հիմնադիրը մեծ ազդեցություն ուներ իրենից հետո ստեղծված ռուս գրականության վրա։ Դոստոևսկին պնդում էր, որ ռուս գրականությունը դուրս է եկել Գոգոլի շինելի տակից։ Գերցենը գրում էր, որ նրա մեռած հոգիները ցնցեցին ողջ Ռուսաստանը, իսկ Տուրգենևը խոստովանում էր. «Նա ավելին է, քան մի սովորական գրող. Նա միակն էր, որ բացահայտեց մեզ ինքներս մեզ համար»։ Շատ դժվար է նաև Գոգոլի երկերի ժողովածուն կազմել այն առումով, որովհետև ցանկացած ստեղծագործություն բաց թողնելուց ինչ-որ ուզում ես, որ ինչ-որ մեծ կորուստ ունեցավ ժողովածուն։ Այս ժողովածուն մենք ներառել ենք Տարաս Բուլբան Աքսել Բակունցի թարգմանությամբ շինելը և ռևիզոր կատակերգությունը։ Գոգոլի երկերի նոր ժողովածուն արդեն կա Տիգրան Մեծ 65 հասցեում գործող Edit Print գրախանութում, նաև Մայրաքաղաքի մյուս գրատներում։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավաքյան, Մշակութային ազդագիր։ ,756 թվականի հունվարի 27-ին է ծնվել կոմպոզիտոր, Վիեննայի դասական դպրոցի խոշորագույն ներկայացուցիչ Վոլֆգանգ Ամադեուս Մոցարտը։ Նրա երաժշտությանը հատուկ են հոգեբանական խորությունը, դրամատիզմը, երաժշտական կատարյալ ձևերն ու վառ մեղեդայնությունը։ Ստեղծագործել է բազմաթիվ ժանրերում, գրել է ավելի քան 2 տասնյակ օպերա, 50-ից ավելի սիմֆոնիաներ, կամերային գործիքային ստեղծագործություններ, տասնյակ կոնցերտներ, սոնատներ, մեսաներ ու սերենատներ։ Մոցարտի վերջին ստեղծագործությունը հանճարեղ ռեքվիեմն է, որը կոմպոզիտորի ցանկությամբ պետք է հնչեր իր իսկ հոգեհանգստին։ 1939 թվականի հունվարի 27-ին է ծնվել մեծանուն կոմպոզիտոր, Հայաստանի ժողովրդական արտիստ Տիգրան Մանսուրյանը։ Նրա ստեղծագործությունը սերում է հայկական ժողովրդական երկարվեստից ու հնագույն տաղերից, որոնք ներկայացված են արդի երաժշտական լեզվով և աչքի են ընկնում պայծառ, արտահայտիչ մեղեդիներով ու հնչերանգներով։ Կոմպոզիտորի ստեղծագործությունները կատարվում են Լոնդոնի, Փարիզի, Ռոմի, Բերլինի, Վիեննայի, Լոս Անջելեսի և այլ քաղաքների խոշորագույն համերգասրահներում։ 1885 թվականի հունվարի 28-ին է ծնվել 20-րդ դարասկզբի արվելահայ պոեզիայի նոր սերնդի առաջնորդը՝ Վահան Տերյանը։ Գրականողին սկսելով որպես սիմվոլիստ, հետագայում ձևավորել է հոգեբանական ռեալիզմի իր ոճը։ Վահան Տերյանի քնարական հերոսը մեծ սիրո անընդհատ որոնման մեջ է, ով գեղեցկության իր իդեալը հակադրում է քաղքենի տաղտուկին։ Բանաստեղծը նորովի է անդրադարձել նաև հայրենասիրական մոտիվին, շեշտելով Հայաստանի ոգեղեն հարստությունը, հոգևոր տեսանկյունից արժևորելով պատմությունը, ներկան ու գալիքը։ Տերյանը կատարելության է հասցրել գրական լեզուն, սկզբնավորել ազգային տաղաչապության վանկաշեշտային համակարգը։ 1860 թվականի հունվարի 29-ին է ծնվել ռուս մեծ գրող Անտոն Չեխովը։ Նրա ստեղծագործությունների հերոսը կամ պատյանի մեջ փակված, կիրթ ու ինքնամեկուսացված կերպարն է, կամ ժողովրդի ծոցից ելած, հորացված ու տանջված մարդը։ Չեխովի ոճը հակիրճ է, սեղմ ու խոսուն, համեմված նուրբ հումորով։ Հրաժարվելով սյուժետային հնարքներից և լարված գործողություններից, նա ուշադրության է առել հիմնականում աննշան հանգամանքները, ողբերգական իրադարձությունները գրողի գործերում ասես հալվում են կյանքի սովորական ընթացքի մեջ։ Չեխովը նաև համաշխարհային թատրոնի ճանաչված դրամատուրգներից է, նրա պիեսները բեմադրվում են աշխարհի տարբեր թատրոններում։ Հունվարի 27-ին Հայաստանի ազգային պատկերասրահում կբացվի Հնդկաստանի Ջամմու և Քաշմիր նահանգի վերաբերյալ «Դրախտ երկրի վրա» ֆոտոցուցահանդեսը, նվիրված Հնդկաստանի Հանրապետության 65-ամյակին։ Ցուցադրված 82 լուսանկարները ներկայացնելու են նահանգի մշակույթը, գեղատեսիլ վայրերը, տաճարները և այլն։ Առաջիկա օրերին մշակութային այլ իրադարձություններ են սպասվում, որոնք ամփոփ կներկայացնենք արդեն մեր հաջորդ թողարկման ընթացքում։ Իսկ այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք